Amen arravot, jamë 9-in, garis ենք ես հրաշալի դաշտը, զանգվի ապին, եվ պարապում ենք, մարզում ենք եվ պարապում ենք. Սկացաք, թե չէ, սա աղոր էտ կամպյուտրու հեռախոսի մեջ եք։ Որպեսզի սոցկայքերից եւ պլանշետներից հեռու քաղաքային բակերում շարունակվի ակտիվ սպորտային առօրյան, Հայաստանի բասկետբոլի հավաքականի 35 տարվա մարզիչը ընկերալիքը որոշել է շարունակել մարզչական կարիերան արդեն երևանյան ամենասովորական բակերից մեկում։ Դավայ։ Գնացի, գնայ օգացի, ապրես։ Ահա։ Տեղեր փոխեք, գնացի։ Մանը միշտ ապի, շատ լավ ապրես, վրասայ։ Սետկաներն ենք առել, լվացքի պարանից գործել ենք մենք։ Են տախտակներն ենք սարքել, օղակը բանը սվարկային կարի, վերջ ինչքան հնարավոր է, սարքել ենք, պատրպան ենք արել, այսպես օգտագործում ենք այս դաշտը։ Ընկերալիքը դպրոցական արձակուրդների սկսվելուն պես է սկսել երեխաներին ծանոթացնել բասկետբոլին։ Արդյունքում 20-ից ավելի աղջիկներ այսօր համալրում են բակային բասկետբոլի թիմը։ Ամեն օր էլ ավելի վարպետանալով ամերիկյան է սպորտաձևի փոքր ու մեծ ներկություններում։ Հանգիստ ենք սկսում ենք օղակ, մի ձեռքով, ապրես։ Միշտ ապի ձեռքդ պայի։ Մարզիչներով, ոնց որ արձակուրդի մեջ ենք, կարող ենք չպարապել։ Բայց ես ոնց որ կնեմ հին ոսկոր, սիրեմ երեխիքի հետ աշխատել եւ ինչ որ ունեմ առայժմս կամ երեխեքին։ Դրա համար մենք հիմա այս դաշտը օգտագործելով պարապում ենք ամեն օր ժամը 9-ից մինչեւ 11-ը։ Ոչ պրոֆեսիոնալ դաշտում պրոֆեսիոնալ մարզիչն այս երեխաներին օգնում է ճանաչել բասկետբոլը։ Իդեպ բասկետբոլի բոլոր սիրահարները կարող են միանալ թիմին, հասնել ամփոփող է Կիևյան 2-ում։ Տեսնում էի, որ այստեղ պարապում են ու ինձ շատ հետաքրքրեց։ Պատահական է մասը բասկետբոլի մասին, հետաքրքրեց, այնց եկա, դուրս գալիս է։ Ես ավելի շատ ծրագրավորում ինժեներությունով եմ զբաղվում, բայց բասկետբոլը էլի իմ ապագայի մի մաս եմ տեսնում, որպես լավ ինձ հարազատ սպորտաձև։ Եթե հնարավորություն ունենի, որպեսզի սրանք ավելի առաջ գնան երեխաները, մի չնչին, եթե խոսքենակ մարդիկ կան, որոնք սիրում են սպորտը, սաղում են սպորտի համար, մի փոքր ներդրում դնեն, որ մեր գործը ավելի հեշտ լինի։ Բասկետբոլն այն սպորտաձևն է, որն օգնում է զարգացնել ուշադրությունն ու հավասարակշռությունը եւ իհարկե մարզում ոտքի եւ ձեռքերի բոլոր մտանները։ Բասկետբոլում 35 տարվա փորձ ունեցող ընկերալիքը համոզված է, որ այս բակով կվարակվեն նաեւ հայաստանյան մյուս բակերը։ Դրա մասին է փաստում ամենուր ավելացող երեխաների թիվը, որոնք գալիս են սպորտային կեցվածքի, օրվա լավագույն մեկնարկի եւ առողջապահելակերպի հետևից։ Ներիմովսիսյան, Աշոտ Գասպարյան, Առավոտաշնթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։